Վերադառնալով ընտրական օրենսգրքի թեմային, ես այսօր պաստորին չեմ հասցնելու բոլոր հարցերին անդրադառնամ, փորձեմ եզրափակիչ խոսքում էլ կանդրադառնամ։ Վերադառնալով ընտրական օրենսգրքի թեմային, ի վերջո պատասխանեմ նաև հարցին, թե արդյոք եթե առաջիկա խորհրդանական ընտրությունները տեղի ունենան հին ընտրական օրենսգրքով, դրանով կոռումպացված համակարգը ռևանշի հասնելու հնարավորություն կունենա։ Պատասխանը միանշանակ է՝ ոչ, որովհետև համակարգն ու դավադրությունը ամբողջությամբ բացահայտված է, եւ ուրեմն ժողովրդի հետ երկխոսությամբ մենք կփակենք ապօրինի ռևանշի բոլոր հնարավոր սողանցքները։ Ժողովրդի հաղթանակ առաջիկա խորհրդանական ընտրություններում անխուսափելի է, նույնիսկ հին ընտրական օրենսգրքով։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ աշխարի բոլոր կոռումպացված համակարգերը պարտվել են իրենց իսկ գրած օրենքներով։ Իրենց գրած, աշխարում չկա տենց իշխանություն, որ ուրիշի գրած օրենքով է պարտվել։ Բոլոր կառավարությունները, խորհրդանական մեծամասնությունները իրենց գրած օրենքով են պարտվել։ Ինչպես մեզ հաջողվեց հենց Սերժ Սարգսյանի համար գրած սահմանադրությամբ։ Այդ սահմանադրությունը Սերժ Սարգսյանի համար էր, չէ՞ գրած։ Ինչպես մեզ հաջողվեց հենց Սերժ Սարգսյանի համար գրած սահմանադրությամբ հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականին, այդպես էլ ՀԿ-ի համար գրված օրենքներով մենք ընտրություններում կհաղթենք հանրապետականին, ապահովելով հեղափոխության վերջնական հաղթանակը եւ իրական իշխանապողության հիմքերը դնել։ Եվ չնայած կա արտահերթ նիստով ընտրական օրենսգրքում փոփոխություններ նախկացնելու հնարավորություն, բայց ես Ժողովուրդ ջան, ուզում եմ ելի մի բան ասեմ, հարգելի հանրապետականներ, ձեզ անընդհատ սխալողությամբ են տանում, որովհետև տեսեք, այդ հին ընտրական օրենսգիրքը պահելով դուք մեզ մեծ ծառայություն եք մատուցում, որովհետև մենք ինչ ենք ուզում ընտրական օրենսգիրքը փոխենք, որպեսզի ընտրական պրոցեսը հնարավորինս քաղաքական բանավեճի տրամաբանության մեջ տնենք։ Հենց այդ ռևանշիստական մղումները պահեցիք, ընտրությունները մենք ուզենք չուզենք կլնելու է սև ու սպիտակի տրամաբանության մեջ, դուք զրո ծայն եք ստանալու։ Ձեր միակ շանսը հնարավորինս քաղաքականացնել, որպեսզի մենք խոսենք արդեն փակված համարենք այդ հին թեման, խոսենք ծրագրերից, բյուջեից, հարկերից, խնդիրներից, տնտեսական հեռանկարներից, որտեղ դուք բավականին մեծ ինֆորմացիա ունեք կուտակած եւ կարող եք հանդես գալ որպես այդպիսին։ Ի վերջո այդ ռևանշիստական բաները թողեք, որտեղ դա ձեզ մենակ վնասում է։ Ի վերջո համակերպեք, որ դուք վերջ ընդդիմություն, գոնե ընդդիմություն մնալու ձեր շանսը պահպանեք։ Դուք դա նույնիսկ այդ չեք ուզում պահպանել։ Հին ընտրական օրենսգրքով դուք ընդհանրապես չեք անցնելու։ Դուք ապագա խորհրդանուշ են, ձեր միակ շանսը փոփոխված ընտրական օրենսգիրքն է։ Պարզ համամասնական ցուցակը, որ այդ լարվածություն, ինչքան լարվածությունը մեծ եղավ, այնքան ձեր դեմ աշխատում։ Դուք եք չանընդհատ ասում, այս մթնոլորտը պետք է փոխել, այս մթնոլորտը։ Շահմազանովը հարցնում է, ասում է, այդ բարիկադները մենք ենք կառուցել։ Բա ով է կառուցել։ Դուք եք կառուցել ձեր կոռուպցիայով, ձեր անընդհատ դավադրություններով, ձեր անընդհատ անադեկվատ մեկնաբանություններով։ Դուք եք կառուցել այդ բարիկադները։ Եթե այդ բարիկադները մի բան են, որի վրա մենք մեզ այնքան վստահ ենք զգում, որ կուզում եք կառուցեք, մենք խնդիր չունենք։ Բայց մեկը չկա ձեր շահը ձեզ բացատրի, ես չեմ հասկանում։